հերթ էի կանգնել, չգիտեի ով դուրս կգա, դուրս եկավ օդաչուն ու ճանաչեց, հայ էր։ Հետո ասեց, թոռանս ծնունդն ա, որ խնդրեմ վիդեոյով կշնորհավորես, ասեց շատ ա սիրում, կասկածելի երեկո նայում ա, ինքը տարեց օդաչու էր։ Հետո Ինքնաթիռը օդում է, չէ՞։ Ինչ ժայռը Հետո խոսում ես շատ անհարմար, իրար վրա ընկած, մի քիչ արդեն Ալպերի ձների մեջով սենց խփելով։ Ասա հետո։ Հետո որ շնորհավորեցի, վիդեո արեցի, ես ոնց տրամադրությունս տեղն էր, մի քիչ էլ շտապում էի, ուզում էի ինչի համար որ հերթ էի կանգնած։ Արագի մեջ հավեսով շնորհավորեցի, ինքը գնաց։ Հետո երբ որ իջել էր օդանավակայան, այդ վիդեոն ուղարկել էր, պատասխանը հուզիչ էր եղել, ոնց որ մի բան ոնց որ արած էր եղել թոռան համար, ու ինձ նկատել էր, ուզեցել էր շնորհակալություն ասել։ Բայց դու սկզբում ասիր ինքնաթիռի մեջ ա համբուրել։ Չէ, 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 սրահում։ Ինքնաթիռի սրահում ասեց։ Ինքնաթիռի սրահում։ Սրահում հանդիպեցինք։ Չէ, յա։ Ինքնաթիռի սրահում հանդիպեցինք, բայց Չէ, բայց ասում ես, հիմա առավել այդ ցավոտան մի վարքյան։ Ահա։ Չէ, բայց դե սա գիտեք որ երգն եմ ուզում երգել, բռնենք, սա։ Բռնել ենք, բռնել ենք, բայց ոչինչ բռնել ենք։ Լավ, մի խոսքով ինչ ես կարծում։ Սուտ է։ Սուտ է, դու։ Սուտ է։ Սա արագ։ Ոչ։ Ես ես մոլ, չէ, լավ, ինչ։